What is your name? I am DonAlberto. What are you doing? I am repeat. What are you doing? I am creating new group setup. And speak your mind. Why do you think, bro? And I am repeat. Also in Armenian language. Interest to вообще о нем, bro. Inчек мотоцун. Он скорцев всем в Таиланкер. Демоткер с мечка мечтель. Лесох субсербер. Ирэр хэт мотоцинг. Кцэнг ферцинэнг. Теман бацэнг. Ծանրու թեթևանանք, ճոկենք ինչ ենք ուզում, ստանանք մեր կենքում, սաղ թեմաները փակենք, կորենք անապատում, գնանք մենք հեռու, որ մեզ չգտնեն, բա ինչ եք մտածում, քչի շատից էդ մենք էլ գիտենք, եկեք, թեռնենք մենք ամպեր, հասնենք վերևներ, հետո հետ կանք մեծոտ, սաղին տեղը դնենք, և գա մինոր օր, մենք աշխարհ դեր, դառնանք մինոր օր, Չունի կարապարիչներ Երկիրը կամաց Մենք խելքի բերենք Բայց գրված են սաղ Իվանների մենք ուժենք Ստեղծենք մի խելքի դեղ Որ գլուվ կպայի Մարկությանը գրված Նորմայի կբերի Որոշ խրում նոր Վատ հետևանք Եվ ապշե չլինի Բնությունը եր մարդիկ Ավասար սաղ լինի Կսի բրնի, ինչ ես դու մտածում, Why do you think bro, ես կենքի անապատում, Որտեղ կարմին լույս, սաղ լույսին են գնում, Բայց վերջը մեռնում են, լույսին չեն հասնում, Ձեր հետ դեմ Ալբերտոն էր, այս ռեպը պարթում, Հլը դուք կսեք և բրնեք, Why do you think, ես կենքում, Մնություն և մարդիկ, հավասար սաղ լինի, Հլկցի եվ բրնի, ինչ ես դու մտածում Why do you think bro, ես կենքի անապատում Որտեղ կամի լույս, սաղ լույսին են գնում Այս վերջը մնում մեռնում են, ես ինչ են հարստան Ձեր հետ ԴոնԱլբերտոն էր, այս ռեպը կարդում Հլը դուք կցեք եվ բնեք, Why do you think, ես կենքում Ձեր հետ ԴոնԱլբերտոն էր, այս ռեպը կարդում Thank you.